1920 թվականը չպետք է կրկնվի, պետք է ոչնչանան բոլորը, որոնք Հայաստանը կմաղեն նման ավանտյուրաների։ Մեր զրուցակիցն է Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ քաղաքագետ Լևո Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, ինչպես է գնահատում ԱՄՆ-Իրան հարաբերությունների շիկացումը։ Այս իրավիճակը ինչի կհանգեցնի։ ԱՄՆ-ի և Իրանի հակասությունները ռազմավարական չեն։ Դա նշանակում է, որ ինչ է լինի, գործը լուրջ հակամարտության չի հասնի։ Այն վայնասունը, որ դրել են այստեղ որոշ վելույթաբաներ, դա տեղի չի ունենա։ Բայց այստեղ այլ խնդիր կա։ Մերձավոր Արևելքում և Միջին Արևելքում աշխարհակարգը վերադասավորման ընթացքի մեջ է։ Այդտեղ և քրդական խնդիրն է, և Սիրիայի հարցն է, և Հայաստանի հանդեպ ԱՄՆ կոնգրեսի քվեարկությունը ցեղասպանության հարցով, նաև Իրանի պարագան է։ Այս բոլորը ես տեսնում եմ վերադասավորման ընթացքի մեջ։ Որոշակի լարում կլինի, հետո կնստեն իրար հետ կխոսեն։ Գուցե որոշ տեղերում իրար փոքր մոքր կխփեն, բայց լուրջ էսկալացիայի չեն գնա կողմերը։ Դա ընդհանրապես հնարավոր չէ։ Նաև այլ կարևոր խնդիր կա. ԱՄՆ-Իրանին, նաև Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների պարագայում այդքան չի թուլացնի, որքան հայ վերլուծաբանները ենթադրում են։ Գուցե անգամ Իրանում ռեժիմի փոփոխություն լինի, բայց ոչ մասնատում, որովհետև ԱՄՆ-ն երբեք չի ցանկանա Իրանի մասնատում։ Դա անհետետություն է, որովհետև միասնական Իրանը նաև կայունության գործ ունի։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը զանգահարել է Թրամպին և շնորհակալություն հայտնել տոնական օրերին Սանկտ Պետերբուրգում ծրագրավորվող ահաբեկչությունը կանխելու գործում աջակցելու համար։ Սա ինչ է նշանակում։ Այսպես ասեմ, դա ողերին բարեկամների պարահանդես է։ Տեսեք, հիմա Ռուսաստանը Թուրքիան իրենց հաշիվները մաքրում են Սիրիայում, որը ոչ Թուրքիայի տարածքում է, ոչ Ռուսաստանի։ Հիմա էլ իրանցի գեներալի վրա հարձակում է եղել Իրաքի տարածքում, ոչ Իրանի տարածքում է, ոչ էլ ԱՄՆ-ի։ Այստեղ մեկը կա, որ կուզենա, որ էսկալացիան ավելի լինի, դա Իսրայելն է, բայց կարծում եմ Իսրայելի ուժերի մեջ չի տեղավորվում ԱՄՆ-ի նման քաղաքականություն պարտադրել է։ Հիմա հակամարտությունը չափի մեջ է, ռազմավարական չի։ Ինչ ուզում է ասեն, ինչ չեն կարող համոզել, որովհետև 1979 թվականին իսլամական հեղափոխության ժամանակ ԱՄՆ դեսպանատան գրավում եղավ, այլ իրադարձություններ եղան, բայց Իրան ԱՄՆ բախումներ չեղան։ Հիմա նույնը կարող է կրկնվել, միջև կնստեն սեղանի շուրջ։ Շատ լավ կլիներ, եթե պայմանավորվեին Թուրքիայի դեմ, որովհետև Թուրքիան է վտանգը, Իրանը չի։ Ես կարծում եմ, որ Թրամպը մեզանից ավելի լավ է հասկանում, որ ամենամեծ վտանգը մերձավոր Արևելքում Թուրքիան է և Ռուսաստանի հետ դրա դաշինքը։ Իրանի նախագահը դիմելով Թուրքիայի նախագահին հայտարարել էր հակամերիկյան միասնական ճակատի ձևավորման մասին, որքանով է դա հավանական։ Նման դաշինքներ չեն լինի, նրանք առանձին և ազատ կգործեն, թեև հնարավոր են համաձայնեցված գործողություններ։ Դաշինքը երկարատև գործընթացի արդյունքը միայն կարող է լինել, դրա համար նման բան չի լինի, բայց միմյանց նայելով կաշխատեն։ Իսկ ինչպես է գնահատում Հայաստանի արձագանքը ԱՄՆ-Իրան լարվածությանը։ Չափազանց լավ եմ գնահատում։ Հայտարարվեց, որ ԱՄՆ-ն մեր բարեկամն է, Իրանն էլ մեր լավագույն հարևանն ու բարեկամը, հետևաբար մենք կարող ենք չեզոք լինել, բայց Հայաստանը պետք է միջնորդի առաքելություն կատարի։ Մեր արտաքին գործերի նախարարությունը կարող է դա անել, օգտագործելով նաև հայկական լոբինգի ուժերը ԱՄՆ-ում, Բրյուսելում և այլն։ Ես միանշանակ դատապարտում եմ այս ոռնոցը, որ վայ, էս ինչ է կատարվում, ինչ ենք անելու։ Մենք հիմա պետք է մտածենք, թե ինչ օգուտ կարող ենք ստանալ այս հակամարտության սրումից։ Նախիջևանի խնդիրն է գալիս, 1921 թվականի պայմանագրի հարցն է մեր քթի տակ։ Այդ ուղղությամբ պետք է մտածենք։ Այս վիճակը մեզ շանս տալիս է այս խնդիրի մեջտեղ բերելու։ Կարծում եմ հեռանկարում այդպիսի շանս տալիս է։ Վախեցնել, սարսափ տարածել պետք չի։ Երևի դրանք ռուսական ծառայությունների ակտիվիստներն են, որ անմիջապես ԱՄՆ-ի դեմ են տրամադրում մարդկանց։ Տեսեք ինչ է կատարվում։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարություն է տարածում իբր օգուտ Իրանի, բայց իրականում ԱՄՆ-ի դեմ։ Սա ռուսական տեսակետի հետ է համընկնում, իսկ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ կեղծ լուրի կազմակերպումը, թե իբր շնորհավորել է Թրամպին, նշանակում է արդեն իբր ԱՄՆ-ի կողմից է Իրանի դեմ։ Այսինքն երկու կետով խփեցին մեզ, երկուսն էլ մերը չեն։ Դրա համար Հայաստանի Հանրապետության իշխանություններին պետք է առաջարկվի հետևյալը. զսպեք բոլորին, այդ դեմոկրատիայի խաղերը պետության վրա թան կարող են նստել։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը ով է, որ պետք է հայտարարություն անի գերտերությունների վեճի վերաբերյալ։ Ինքը ինչ է ներկայացնում, որ դեռ մի բան էլ վերլուծում է։
Իրենց գործը կրվելն է, թող գնան կրվեն, եթե կարող են թող եւ լախն ազատագրեն։ Գեներալը պետք է գնա 800 հեկտարը հետ բերի, ոչ թե ԱՄՆ-ի դեմ հայտարարություններ անի։ ԱՄՆ-ն այն երկին է, որ 1919 թվականին առաջին անգամ Հայաստան հասցրեց ալյուրի հումանիտար օգնությունը։ Հակառակ դեպքում Հայաստանը սովից ոչնչանալու էր։ Դոլարները, գրպանները դրած խոսում են ուրիշի օգտին։ Նման բաները զսպել է պետք, պատժել է պետք։ Բակո Սահակյանը նրան պետք է աշխատանքից իմ ազատի։ Այդ ֆեյքին նույնպես պատժել է պետք և պետք է հարաբարակել։ Քոչարյանի հետ կապված է թե ոչ։ ԱՄՆ-ը և Իրանը ոչ թե իրար ոչնչացնելու կուրս են վարում, այլ միմյանց հարաբերություններ են ճշգրտում 1979 թվականից սկսած, ու մեկ էլ ինչ-որ մի կիսագրագետ մարդ կանգնել հայտարարություններ անում բացարձակապես ԱՄՆ-ի դեմ, այն պետության դեմ, որի կոնգրեսը քվեարկել է հայոց ցեղասպանության ճանաչման օգտին։ Պետք է ենթադրել, որ նա հանձնարարություն է կատարում։ Նա պետք է անմիջապես պաշտոնաթող լինի։ Այլապես Բակո Սահակյանը պետք է պատասխան տա հայ ժողովրդին, թե ինքնինչով է զբաղված, ում շահեն է պաշտպանում։ Գերտերությունները հարաբերություններ են ճշտում, դուք ի՞նչ գործ ունեք։ Իսկ իմ ասած միջնորդական առաքելությունը և Նախիջևանի խնդիրը մեր շահերի տիրույթում է։ Ընդ որում, պետք է շատ բարձր գնահատվի մեր անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը, որ Հայաստան այլևս երբեք չպետք է դառնա երրորդ պետությունների պատերազմի թաթերաբեմ։ Ես կասեի ավելին, երբեք չպետք է դառնալ նրանց մրցակցության միջավայր։ Իսկ Հարամյանը հենց այդ մրցակցությունն էր ստեղծում։ Ես չգիտեմ, թե ում հրամաններն է կատարում, բայց չափազանցը նման ելույթ ԱՄՆ-ի դեմ։ Իրենք այնտեղ բարեկամության ցույցեր են անում, իսկ այստեղ սրանց լարում են ԱՄՆ-ի դեմ։ Պետք է հասկանանք, որ պրիմիտիվ քաղաքականության ընկալումը սխալ է։ Քաղաքականությունը բազմաֆունկցիոնալ է, բազմաշերտ է։ Օրինակ դու կարող ես Ղրիմի միավորումը Ռուսաստանին համարել արդարության մարմնացում, իսկ Արցախը դիտել ոչ հայկական։ Այսինքն երկու գրպանում երկու տարբեր դրամագլուխներ են օգտագործում, իսկ այստեղ պրիմիտիվները ելել ուրիշի շահեն են սպասարկում։ 1920 թվականը չպետք է կրկնվի, պետք է ոչնչանան բոլորը, որոնք Հայաստանը կմղեն նման ավանտյուրաների։ Մյութի աղբյուր, լրագիր ԱՄ։